Ողջույն հարգելի գյուղասերներ, հուսամ լավ եք։ Այսօր մի հետաքրքիր այց ենք կատարում Սիսիանի գյուղատնտեսական համալսարանի ուսումնական կենտրոնում, որտեղ աշակերտները, դպրոցի աշակերտները ներկայացնում են էքսպոյի շրջանակներում իրենց աշխատանքը, նոր առարկա, նոր ծրագրերով իրենք դպրոցում նաև գյուղատնտեսություն են անցնում ու ներկայացնել են հետաքրքիր նախագծեր։ Մենք էլ այստեղ ենք, բայց նախ ուզում եմ ձեզ ցույց տամ ուսումնական կենտրոնի այգին, ինտենսիվ այգին, որից հետո նաև ցույց կտամ իրենց աշխատանքներից մի քանիսը։ Այս մասում տեսեք, պամիդորի աղուներ են էլի կաթիլայինով, այստեղ արևային համակարգ է դրված, որպես էլեկտրաէներգիայի այլընտրանքային աղբյուր, այսինքն իրենք փորձում են բնությանը հասցված վնասը հնարավորինս նվազագույնի հասցնել։ Եվ այս էներգիան բնականաբար երևի օգտագործում են ջուրը առուների մղելու համար, բույսին հասցնելու համար։ Ուսուցման կենտրոնի այս հատվածը ժողովուրդ ջան ծառեր են, էլի կաթիլային ռոռոկման համակարգը անցկացրած ու նաև կարկտապաշտպան ցանցերով, այսինքն հնարավորինս նվազագույնի է հասցված կլիմայական ազդեցությունը, կարկուտից պաշտպանվում է, կաթիլայինով ջրվում է։ Ուղղակի գյուղացիներին այս տարբերակով մենակ մնում է իրանք միջշարային տարածությունները փորեն, էդ էլ անում է տրակտորը։ Մարդու աշխատանքը հնարավորինս վազագույնի է հասցված։ Մեր գյուղատնտեսությունը պիտի աստիճանաբար ձգտի դրան ու հասնի դրան։ Ավանդական գյուղատնտեսությունը ինքը նախ քիչ եկամտաբեր է ու նաև ժամանակատար, աշխատատար ու ծախսատար։ Այ տեսեք, հետաքրքիր գեղեցիկ այգի, նաև ծաղկանոց էսթետիկ կողմը այստեղ նույնպես պահված է։ Ամեն տեսակ ծաղիկներ ու բույսեր կա։ Այս պատատուկները, տեսեք, իմ հողամասում էլ կա մակաբույծը։ Օրինակ այս դպրոցի աշակերտները մոդելավորել են մի ծրագիր համակարգչային, որով կարող են ջերմոցի ջերմաստիճանը, խոնավությունը, օդափոխությունը կարգավորել, երբ դրա անհրաժեշտությունը կա։ Եվ տանը նստած գյուղատնտեսը, գյուղացին կարող է իր հեռախոսի կամ համակարգչի միջոցով հետևել ջերմոցի աշխատանքներին։ Ծրագրավորման միջոցով արդեն նշում ենք չափերը, սահմանները խոնավության և ջերմաստիճանի։ Արդեն երկրորդը բացի ռոռոկման համակարգից տեղադրված է այս կողմիկը, օդի ջերմաստիճանը չափող սարքը և արդեն օդի ջերմաստիճանը սահմանելի շեմ ունի 20 աստիճան Ցելսիուսն է, եթե 20-ից ավել, օրինակ 28 աստիճան, ջերմատանը 28 աստիճան է, այդ ժամանակ արդեն միանում է հովացուցիչը, քանի որ մենաշահքվից չի հատում այսինքն ցածր ամեջը, դրա համար չի միանում։ Հովացման համակարգը միանում է, երբ արդեն հասնում է 20 աստիճանի, հովացման համակարգը ավտոմատ կանգնում է։ Եվ այս ջրի ռոռոկման համակարգի և այս ջերմաստիճանի համակարգի միջոցով խնայում ենք և ջուր ու արդեն խուսափում ենք ավելորդ ջրի գերծախսից, խուսափում ենք նաև բույսերի գերտափացումից ու չորացումից։ Սա մեր խելաց ջերմաստիճանի նախագիծը։
Այս դպրոցի աշակերտներն էլ հաշվարկել են Խելանցի անասնագոմի եկամուտները եւ փորձել դա հասցնել առավելագույնի, ինչպես նաեւ նրանք նաեւ բույսեր են աճեցնում, ծաղկաբույսեր, որոնք վաճառել են իրենց համայնքում, նաեւ այլ վաճառք կարող են կազմակերպել, այսինքն փորձում են հնարավորինս գյուղացու շահույթը առավելագույնի հասցնել, կիրառելով նաեւ ոչ ավանդական ժամանակակից տարբերակները։ Մենք որոշեցինք ստեղծել մի նախագիծ, որը հնարավորություն կտա հեշտացնել բույսերի խնամքը եւ մեր առջեւ դրեցինք մի շարք նպատակներ եւ փորձեցինք հասկանալ ինչ խնդիրներ ցանկանում ենք մեր նպատակները։ Մեր առաջին եւ ամենակարևոր նպատակն է կիրառել մաթեմատիկական մոդելավորումը իրական գործընթացները դիմացալու համար։ Հրաշք է, շարունակեք մյուսը։ Հարգելի դուրեր, ինչպես տեսանք մեր առաջին նախագծային աշխատանքը խելացի ջրման համակարգն է, երկրորդ աշխատանքը դպրոցական էկոջերմոցն է, այսինքն հսկական հողից մինչև ծաղկող բիզնես։ Մենք հասկացանք, որ առանց հողի սերմը չի կարող ծնել, այդ պատճառով որոշեցինք հողի խոնավությունը, կատարեցինք հողի անալիզ եւ ստուգեցինք հողի խոնավությունը, ինչպես նաեւ աճեցման պայմանները։ Մի րոպե, կներես, որտեղ են գնացել, ինչ են արել։ Մենք գնացել ենք Հայաստանի ազգային արտադրության համալսարանի Սիսիանի մասնագյուղ, հողի անալիզի լաբորատորիա եւ ընկեր Շողունցի հետ չափել ենք հողի խոնավությունը, ինչպես նաեւ գնացել ենք ջրմոտ եւ հետեւել ենք այս բույսերի աճեցմանը։ Մենք հասկացանք, որ առանց դասունքի չի կարող այս ծաղիկները ծաղկել, այդ պատճառով պատրաստեցինք Այս դպրոցի աշակերտներն օրինակ ելակը համարում էին կարմիր ոսկի եւ դրանով տարբեր մթերքներ են պատրաստել, իսկ մեկ այլ դպրոցի աշակերտներ վեր են հանել Սյունիքի դեղաբույսերը եւ փորձել այն վերածել ապրանքների, նաեւ տարբեր գեղեցիկ նախագծեր կար, որոնք շատ հետաքրքիր էին։ Ինձ համար ամենագեղեցիկը այս նախագիծն էր, գյուղի դպրոցիներից մեկի աշակերտները ձվից ճտեր են ստացել եւ ուսումնասիրել են հենց այդ գործընթացը, որի մասին էլ հենց նրանց նախագիծն էր, որը նաեւ հաղթողների շարքում էր։ Ժողովուրդ ավարտեցինք մեր էքսպոն, որը հագեցած էր հետաքրքիր դրվագներով եւ այստեղ հանդիպեցինք երեխաների, ովքեր գուցե ապագայում կողմնորոշվեն դեպի գյուղը, գյուղատնտեսությունը, հողի եւ կենդանիների հետ աշխատանքը, շատ հետաքրքիր անցավ, իրոք որ գյուղի կյանքը հրաշալի է, գյուղի հետ, հողի հետ աշխատանքը ինքը լավագույն աշխատանքներից մեկն է։ Հուսամ ձեզ դուր եկավ տեսանյութը, իսկ դուք լավ եղեք, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք, որևէ մեկնաբանություն թողեք, մինչ նոր հանդիպում։ Golden sunlight. If I'm going with you, I know we'll get to the